Our guest is Mr. Տոյվո Կլաար, the European. Մեր հյուրն է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլաարը։ Շնորհակալություն այս հնարավորության համար։ Մինչև հարցազրույցի բուն թեմային Ղարաբաղյան հիմնախնդրին անդրադառնալը նախ ներքին զարգացումների մասին։ Այս անգամ ձեր այցը համընկավ Երևանում ընդդիմության բողոքի ցույցերի ամենաշատը բռնություններով աչքի ընկած օրվա հետ։ Դուք հնարավորություն ունեցել եք հանդիպելու կողմերին եւ ինչ ուղերձ ունեք նրանց համար։ To meet with the parties and what's your message to them? Well, I have not, and this is really a matter also that our delegation here, our embassy here is. Ես նրանց հետ չեմ հանդիպել, բայց այստեղ մեր պատվիրակությունը, մեր դեսպանատունը իհարկե շատ ուշադիր հետևում է։ Հիմնական ուղերձն իհարկե այն է, որ օրենքի գերակայությունը եւ կարծիքի խաղաղ արտահայտման սկզբունքները պահպանելը կարեւոր է Եվրամիության համար եւ կարծում եմ կարեւոր է Հայաստանի ու հայ հասարակության համար։ Is something that is important for the European Union, and I think that is important for Armenia and for Armenian society. You have met with Prime Minister of Դուք հանդիպել եք Հայաստանի վարչապետի, արտաքին գործերի նախարարի եւ այլ պաշտոնյաների հետ։ Հիմնական օրակարգում ըստ պաշտոնական հաղորդագրությունների եղել են տարածաշրջանային զարգացումները։ Ինչ ուղերձ եք տանում Երևանից? From Yerevan. The message I take is that the meeting that the leaders had in Brussels. Ուղերձը, որը ես ստացա, այն է, որ առաջնորդների մի քանի շաբաթ առաջ Բրյուսելում կայացած հանդիպումը որոշակի կոնկրետ արդյունքներ է տվել եւ որ այդ քննարկումներում որոշակի արդյունքներ են եղել։ Մենք ունեցանք Սահմանային հանձնաժողովների առաջին հանդիպումը, ապա Մոսկվայում հանդիպում եղավ փոխվարչապետների միջև քննարկելու հաղորդակցական ուղիների բացումը, ինչ ղեկավարները քննարկել էին Բրյուսելում։ Եվ այսպես մենք շատ ողջավորված ենք եւ ես կարծում եմ, որ դա նաեւ մեսիջ է, որը ես լսել եմ այստեղ Հայաստանի ղեկավարությունից, որ բրյուսելյան հանդիպումից որոշակի իրական արդյունքներ կան։ Իսկ այն թե դրա հետագա ընթացքը տեղի կունենա Բրյուսելում, թե դա կլինի երկկողմանի Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին կամ փոխվարչապետների եռակողմ աշխատանքային խմբի տեսքով, այդ ամենը լավ է եւ կարեւոր։ In the form of the trilateral working group of the deputy prime ministers, all of that is good and that is important. Իսկ ինչ կասեք Բաքվից ստացված ուղերձների մասին, գուցե ընդհանրապես, maybe in general. Well, again, I think Կրկին կարծում եմ, որ արձագանքը, որ մենք ստացել ենք նաև Բաքվից, այն է, որ բրյուսելյան հանդիպման գնահատականը դրական է եղել, ինչպես նաև բրյուսելյան հանդիպումից հետո հետագա ընթացքի գնահատականն է եղել դրական։ Այնպես որ բավականին դրական թափ կա, եւ ես կարծում եմ, որ կարեւոր է զարգացնել այն։ So there is a bit of positive momentum, and I think that is important to build on that. It was announced that the leaders will Հայտարարվեց, որ առաջնորդները կհանդիպեն, եթե չեմ սխալվում, հուլիսին կամ օգոստոսին։ Դա ուժի մեջ է։ Well, I think that is certainly still in the plan. Կարծում եմ, որ դա իհարկե դեռ ծրագրի մեջ է։ Դա մի բան էր, որը ղեկավարներն իրենք քննարկեցին։ Ես այսօր այստեղ կոնկրետ դա չեմ քննարկել վարչապետ Փաշինյանի հետ։ Հասկանում եմ, որ նա այդ մասին զրույց է ունեցել նախագահ Միշելի հետ, բայց դա իսկապես պետք է համաձայնեցվի ղեկավարների միջև։ Եվ իհարկե դեռ որոշ ժամանակ կա ճշգրիտ ամսաթիվը ֆիքսելու համար։ To fix the precise date. The most controversial issue that remains Ամենահակասական հարցը, որ մնում է Լեռնային Ղարաբաղի ապագա կամ ասենք վերջնական կարգավիճակն է։ Հայաստանը դեռ շարունակում է խոսել Մինսկի խմբի եւ ապագա բանակցությունների մասին, իսկ Ալիևն ասում է, որ հարցը փակված է, որ Մինսկի խումբը կարող է լուծարվել։ Որն է այս հարցում Եվրամիության մոտեցումը? Well, I think our approach above all is to try to push the process forward. Կարծում եմ մեր մոտեցումն նախևառաջ այն էր, որ փորձենք առաջ մղել գործընթացը։ Մենք հեղինակային իրավունք չունենք։ Եվրամիությունը չի պնդում, որ ունի որևէ բանի հեղինակային իրավունք։ Մենք շահագրգռված ենք առաջընթաց տեսնելու ու դրան աջակցելու մեջ, եւ դա կարծում եմ այն է, ինչին նախագահ Միշելը կարողացավ հասնել առաջնորդների հետ իր 3 հանդիպումների, ինչպես նաեւ նախագահներ Մակրոնի, Ալիևի եւ վարչապետ Փաշինյանի հետ իր հանդիպման միջոցով։ Եվ դա այն է, ինչ մենք ուզում ենք անել։ Այնպես որ կան այլ ձևաչափեր, ինչպես ասացի, եղել են հանդիպումներ վարչապետ Փաշինյանի, նախագահ Ալիևի եւ նախագահ Պուտինի միջև։ Դա հոյակապ է։ Շատ լավ է, եթե այն մեզ առաջ տանի ճիշտ ուղղությամբ։ Այսպիսով Եվրամիության միակ ու միակ շահն է օգնել գործընթացին ու օգնել հասնելու կայուն եւ համապարփակ կարգավորման։ So the European Union's sole and only interest is to help the process along and to help achieve a sustainable
and comprehensive settlement here. Yes, but let me remind that President Michel. Այո, բայց հիշեցնեմ, որ նախագահ Միշելը խոսեց միայն Ղարաբաղի էթնիկ հայերի իրավունքների մասին, որևէ բան չնշելով ապագա կարգավիճակի վերաբերյալ, ինչը որոշակի մտահոգություն առաջացրեց Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում, Ստեփանակերտում. I think in the end the question is that Կարծում եմ ի վերջո հարցն այն է, որ սա պետք է լինի համապարփակ կարգավորում, եւ մենք բոլորս գիտենք, թե ինչպես սկսվեց հակամարտությունը, եւ այն պետք է վերջնականապես փակվի։ Նախագահ Միշելն իր հայտարարության մեջ շատ բան չի նշել։ Սա հայտարարություն չէր, որը ընդգրկում էր բոլոր այն խնդիրները, որոնք պետք է լուծվեն, բայց փաստն այն է, որ մենք միշտ ընդգծել ենք, որ հակամարտության համապարփակ կարգավորումը անհրաժեշտ է, եւ մենք հենց դրա ուղղությամբ էլ աշխատում ենք։ But the fact is that we have always emphasized that a comprehensive settlement to the conflict is necessary, and that is what we are working towards. And he stressed that Եվ նա ընդգծել է, որ տևական ու արդար խաղաղության համար պետք է քննարկում լինի բոլոր հիմնական հարցերի շուրջ, բոլոր շահագրգիռ մասնակիցների կողմից։ Արդյոք սա նշանակում է նաև Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի մասնակցությունը, եթե այո, ապա ինչ եղանակով։ I think ultimately the Armenians in Karabakh are of course a party that has to be part of the solution. Կարծում եմ ի վերջո Ղարաբաղի հայերը իհարկե մի կողմ են, որոնք պետք է լինեն լուծման մաս, ինչ ձևով էլ դա տեղի ունենա։ Եվ շատ պարզ է, որ Ղարաբաղում ապրող մարդիկ հիմնարար շահագրգռվածություն ունեն համապարփակ կարգավորման հասնելու հարցում։ Եվ անձամբ ես չեմ տեսնում, թե ինչպես կարող ենք հասնել նման կարգավորման առանց այդ մարդկանց կարծիքն ու տեսակետը հաշվի առնելու։ Without a process in which these people's opinions and views are taken into account. Mr. Կլաար, despite the enormous EU efforts, the situation on Պարոն Կլաար, չնայած Եվրամիության հսկայական ջանքերին հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը շարունակում է լարված մնալ եւ կողմերն էլ միմյանց են մեղադրում սրացումների համար։ Այս առումով ինչ կարող է անել սահմանային անվտանգության հարցերով նորաստեղծ հանձնաժողովը։ Well, I think there are a number of issues along the border and along a number of questions that have to be resolved and Դե ես կարծում եմ, որ սահմանի երկայնքով կան մի շարք հարցեր, որոնք պետք է լուծվեն։ Որոշ հատվածներում սահմանազատումը հեշտ է լինելու։ Կարծում եմ այնտեղ հարց չի լինի, թե որտեղով պետք է անցնի սահմանագիծը։ Սակայն որոշ հատվածներում կլինեն ավելի շատ հարցեր, որոնք պետք է քննարկվեն։ Եվ դա հենց այն է, ինչին պետք է հասնեն սահմանազատման հանձնաժողովների այս եւ հետագա նիստերը։ Եվ այն փաստը, որ սահմանազատման այս հանձնաժողովները կազմված են տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչների շատ լայն շրջանակից, արտաքին գործերի պաշտպանության նախարարություններ, անվտանգության ծառայություններ ցույց է տալիս, որ երկու կողմերն էլ եւ Ադրբեջանը եւ Հայաստանը լրջորեն են վերաբերվում սահմանին առկա խնդիրների համապարփակ շրջանակին։ Դա միայն տեխնիկական խնդիր չէ, դա նաեւ քաղաքական եւ անվտանգային խնդիր է, եւ հանձնաժողովները բավական ներառական են, որպեսզի կարողանան բոլոր այս հարցերը քննարկել։ Ուստի ես հուսով եմ, որ Բաքվի եւ Երևանի կողմից կա լուրջ հանձնառություն հասնելու լավ կարգավորման։ Սա ժամանակ կպահանջի։ So I am hopeful that there is a serious commitment from Baku and from Yerevan to reach a good settlement here. But this will take time. After yesterday's meeting of the Deputy Prime Minister. Ձեր նշած ուրբաթօրը Մոսկվայում կայացած փոխվարչապետերի հանդիպումից հետո հաղորդվեց, որ Երևանն ու Բաքուն մոտեցրել են իրենց դիրքորոշումները ճանապարհների հարցում։ Դուք հնարավորություն ունեցել եք այստեղ Երևանում մանրամասներ լսելու։ About the details in Yerevan here. Not yet. I actually asked about that, but Դեռ ոչ, ես իրականում հարցրել եմ այդ մասին, բայց հասկանում եմ, որ փոխվարչապետ Գրիգորյանը կվերադառնա միայն կիրակի, այնպես որ մի քիչ ժամանակ կպահանջվի հանդիպման ստույգ արդյունքները հասկանալու համար, բայց սկզբնական ուղերձը իհարկե դրական էր։ Outcomes of the meeting, but the initial messages are of course positive. According to the November 9th. Նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների ճանապարհների ապաշրջափակման դեպքում Ռուսաստանի սահմանապահ ծառայությունն է իրականացնելու Ադրբեջանի արևմտյան շրջանների ու Նախիջևանի միջև տրանսպորտային կապի հսկողությունը։ Արդյոք սա դեռ այն ծրագիրն է, որը հիմա կողմերը քննարկում են։ Նախիջևան, is this still the plan that the parties are discussing now? Well, I think, as I said, I don't know exactly what the Deputy Prime Ministers discussed yesterday, but
Դե ինչպես ասացի, ես չգիտեմ, թե երեք կոնկրետ ինչ են քննարկել փոխվարչապետերը, բայց ի վերջո Երևանն ու Բաքուն, Հայաստանն ու Ադրբեջանը պետք է որոշեն, թե դա ինչպես է կազմակերպվում։ Եվ իհարկե կան նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները։ Եվ ես համոզված եմ, որ դա գիտակցում են եւ Բաքուն եւ Երևանը։ Այսպիսով մենք կտեսնենք, թե ինչպես դա կստացվի, բայց նորից թողնում եմ դա Երևանին ու Բաքվին։ So we will see how exactly it will work out, but again I leave it up to Yerevan and Baku. By the way, they say Իդեպ ասում են, որ որոշակի մրցակցություն կա Ռուսաստանի եւ Եվրամիության միջև Brussels, European Union. Yes, and I saw that there was even an article in Ես տեսա, որ ձեր կայքում նույնիսկ հոդված կա, որտեղ Եվրամիության մի պաշտոնյա ասում էր, որ սա մրցակցություն է եւ Եվրամիությունը ձգտում է ուշադրության կենտրոնում հայտնվել։ Անկեղծ ասած, եւ ես կարող եմ այստեղ խոսել նախագահ Միշելի անունից, բայց նաեւ իհարկե իմ անունից։ Դա երբեք չի եղել Եվրամիության մտադրությունը։ Եվրամիությունն այստեղ ոչ մի տեսակի մրցակցության մեջ չէ։ Մենք բացառապես շահագրգռված ենք փորձելով օգնել գործընթացին։ Եթե այնինչ մենք անում ենք, եթե նախագահ Միշելի անձնական ներգրավվածության շնորհիվ, եթե շնորհիվ նրա ինչին ես եմ կարողացել հասնել, եթե դա օգտակար է, ապա մենք շատ ուրախ կլինենք։ Եթե կան այլ դերակատարներ, որոնք կարող են օգնել, ապա մենք կրկին շատ ուրախ կլինենք։ Եվ մենք գիտենք, որ Ռուսաստանը բավական մեծ ներդրում է ունեցել տարբեր հանդիպումների պարագայում, իսկ բոլորովին վերջերս նաև փոխվարչապետերի այս հանդիպմանը։ Այնպես որ մեր տեսանկյունից միանշանակ մրցակցություն չկա, ոչ մի մրցակցության նկատմամբ հետաքրքրություն չկա։ Մենք պարզապես շահագրգռված ենք խաղաղ եւ բարգավաճ հարավային Կովկասով, որը մենք ինքնին արժեք ենք համարում, քանի որ դուք Եվրամիության մերձավոր հարևանն եք։ Եվ եթե այստեղ ամեն ինչ կարգավորվի, եթե այստեղ խաղաղություն լինի, եթե այստեղ բաց լինեն տրանսպորտային կապերը, դա ավելի շատ բարգավաճում եւ կայունություն կբերի, ու դա լավ է Եվրամիության համար։ Things are sorted out here, if there's peace here, if there are transport connections are opened here, that brings more prosperity and stability, and that is good for the European Union. But on the other hand, Russian accused. Բայց մյուս կողմից ռուսները մեղադրում են Եվրամիությանը, որ փորձում է սեպ խրել հայ-ադրբեջանական պայմանավորվածությունների իրականացման մեջ, որին երկու կողմերը ավելի վաղ հասել են Մոսկվայի միջնորդությամբ։ Արդյոք Եվրամիությունը կամ կողմերը Մոսկվայից զգում են ճնշում եւ հնարավոր է, որ ինչ-որ պահի Եվրամիությունն ու Ռուսաստանը երկխոսություն սկսեն Կովկասի շուրջ։ At some point, the European Union and Russia will start a dialogue over Caucasus. Well, first of all, I don't really believe that there is a need for dialogue. Դե նախ ես իսկապես չեմ կարծում, որ Կովկասի շուրջ երկխոսության կարիք կա, քանի որ Եվրամիությունը չի ցանկանում այստեղ որևէ ազդեցություն կամ հատուկ արտոնություններ ունենալ։ Բայց փաստն իհարկե այն է, որ նախկինում ես շփումներ եմ ունեցել ռուս բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Նախագահ Միշելը նախկինում եւ բոլորովին վերջերս զրույցներ է ունեցել նախագահ Պուտինի հետ։ Այնպես որ մենք լրիվ թափանցիկ ենք գործում եւ ինչ էլ որ արել ենք լրիվ թափանցիկ է եղել։ Եվ կրկին դա մենք չենք տեսնում, ինչպես ես ասացի, որպես մրցակցություն կամ ինչ որ կերպ սեպ խրելու փորձ։ Մեր միակ շահն է փորձել օգնել լուծելու այս հակամարտությունը, փորձելով ապահովել մեր օժանդակությունը։ Ու եթե այս օժանդակությունը համարվի օգտակար, ուրեմն մենք շատ ուրախ կլինենք։ Եվ մենք նույնքան ուրախ կլինենք, եթե լինեն այլ դերակատարներ, որոնք նույնպես ցանկանում են եւ կարող են նման օժանդակություն տրամադրել։ And if these good offices are deemed to be useful, then we are very happy. And we are likewise happy if there are other actors who are also willing and able to provide such good offices. Do you see an opportunity to expand the... Դուք տեսնում եք ռուսական խաղաղապահ առաքելության ընդլայնման հնարավորություն։ Եվրամիությունը պատրաստ է խաղաղապահներ ուղարկել Լեռնային Ղարաբաղ կամ ինչ-որ կերպ աջակցել այնտեղ անվտանգության ամրապնդմանը։ Enhancing the security there somehow. Well, I think that is early days to discuss this. I think, frankly, we have right now. Կարծում եմ, որ դեռ շուտ է սա քննարկելու համար։ Անկեղծ ասած, կարծում եմ, որ հիմա ունենք այն, որ ռուսական խաղաղապահ առաքելության մանդատը եւս 3 տարի ունի։ Հուսով եմ, որ այդ ընթացքում մենք իրականում կկարողանանք հասնել համաձայնության։ Համապարփակ պայմանավորվածության այստեղ եւ այդ համատեքստում իրավիճակը լիովին կփոխվի։ Այնպես որ եկեք չզբաղվենք նման շահարկումներով, այլ մեր համատեղ հույսը հայտնենք, որ առաջիկա 3 տարիների ընթացքում մենք կարող ենք ունենալ հակամարտության համապարփակ լուծում։ Express our joint hope that actually within the next 3 years we can have a comprehensive solution to the conflict.
And my last question, is there an international... Եվ իմ վերջին հարցը, կա միջազգային օրինակ, որը կարելի է կիրառել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման համատեքստում։ Well, I think there's a lot of examples in the world, but Կարծում եմ օրինակները շատ են աշխարհում։ Յուրաքանչյուր իրավիճակի համար կան օրինակներ, բայց այս օրինակներից ոչ մեկը լիովին չի տեղավորվի այստեղ, քանի որ ամեն իրավիճակ տարբեր է։ Պատմական տարբեր նախադրյալներ կան, աշխարհագրական տարբեր պայմաններ։ Այնպես որ կարծում եմ, որ կան բազմաթիվ միջազգային օրինակներ, բայց ի վերջո ամենակարևորը երկու կողմերի ղեկավարների քաղաքական կամքն է փնտրելու եւ գտնելու լուծում։ Հետո նոր միայն երրորդ տեղերից օրինակներ վերցնելու վերջնական արդյունքի հասնելու համար։ Այնպես որ կարծում եմ սկզբունքորեն քաղաքական կամքն է անհրաժեշտ։ What is fundamentally needed is that political will. Thank you once again. Եվս մեկ անգամ շնորհակալություն եւ բարի ճանապարհ։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլաարը։ European Union's special envoy for the South Caucasus.